Քիչ առաջ Արցախի նախագահը ուղերձ է հղել ողջունելով Արցախի ազգային ժողովի 3 վահ հայտարարությունը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի մտքերի վերաբերյալ։ Նա ընդգծում է, որ անընդունելի է Արցախի ինքնիշխանությունը, ինքնորոշման իրավունքը եւ դրա իրացման փաստը անտեսող ցանկացած հայտարարություն եւ փաստաթուղթ։ Արցախը չի եղել եւ չի լինելու Ադրբեջանի կազմում, քանի որ դա է Հարությունյանի խոսքով Արցախցու կամքը, որը ունի բավարար վճռականություն իր իրավունքների եւ շահերի համար պայքարելու։ Արայիկ Հարությունյանը նաև հայտարարել է, որ որոշել է ճգնաժամային ծանր պայմաններում սահմանափակելու է հավաքների ազատությունը, դադարեցնում է արտահերտ նախագահական և խորհրդարանական ընտրություններ կազմակերպելու շուրջ բոլոր քննարկումները, ինչպես նաև վերջին օրերին ազգային ժողովի նախագահի կողմից առաջարկված վստահության հանրահավաքվե կազմակերպելու շուրջ մտքերի փոխանակումները։ Լսենք մի հատված Արայիկ Հարությունյանի ուղերձից։ Այսպիսի ճգնաժամային ծանր պայմաններում դադարեցնում եմ արտահերտ նախագահական և խորհրդարանական ընտրություններ կազմակերպելու շուրջ բոլոր տեսակի քննարկումները, ինչպես նաև վերջին օրերին ազգային ժողովի նախագահի կողմից առաջարկված վստահության հանրակրկե կազմակերպելու շուրջ մտքերի փոխանակումները։ Հորդորում եմ վերջ տալ ներքաղաքական այդօրինակ գործընթացներին, որոնք կարող են վտանգել մեր երկրի ներքին կյանքի կայունությունը, կրկին ձևավորել ճամփարներ, ինչը մեր օրյա պայմաններում անընդունելի է։ Միաժամանակ վերահաստատում եմ դեռևս 2020 թվականի դեկտեմբեր ամսում հնչեցրած հրապարակային խոստումս, բարենպաստ պայմանների առկայության առաջին իսկ դեպքում հրաժարական տալու և նախագահական ու խորհրդարանական արտահերտ ընտրություններ կազմակերպելու մասին, որին ես չեմ մասնակցելու։ Սահմանափակելու եմ հավաքների ազատությունը, անընդունելի եմ համարում հատկապես այսպիսի վտանգների պայմաններում առանց քաղաքական հավասարակշռման, առանց Արցախի ժողովրդի համար հետևանքներն ու մեր երկրի շահերի վրա ազդեցությունը լիարժեք գնահատելու այս կամ այն քաղաքական ուժի կամ խմբերի կողմից գործողությունները ուղղված Արցախի անվտանգության հարցում կարևոր նշանակություն ունեցող սուբյեկտների դեմ։ Պետական մարմինները գործում են անկաշկանդ, ղեկավարում են բացառապես Արցախի Հանրապետության ժողովրդի շահերով և նման հայտարարությունների կոչերի անհրաժեշտության դեպքում պատրաստ են ստանձնել այդ պատասխանատվությունը։ Արցախի Հանրապետության իրավապահ մարմիններին, մասնավորապես ազգային անվտանգության ծառայությանն ու ոստիկանությանը, հանձնարարում եմ ուժեղացնել հասարակական անվտանգության պահպանության ուղված ջանքերը և ցանկացած օրինախախտման դեպքում ցուցաբերել համարժեք արձագանք, խախտում թույլ տված անձանց ենթարկելով պատասխանատվության։ Ներքին կարգապահությունը պետք է լինի մեզանից յուրաքանչյուրի վարքագծի անբաժանելի մասը, որի ապահովման պարտականությունը կրում են իրավապահները։ Ապահովեք ռազմական դրության պայմաններում տեղեկությունների հրապարակման հատուկ կարգով սահմանված պայմանները, իսկ խախտումներ թույլ տվող և երկրի անվտանգությանն առնչվող տեղեկություններ հրապարակող անձանց ենթարկեք պատասխանատվության և ապահովեք այդ գործընթացի անհրաժեշտ հրապարակայնությունը, որպեսզի բոլորին պաս դառնա, որ նման առարկները անթույլատրելի, անօրինական ու դատապարտելի են։